Եվ այսպես դուետ բեմը արդակում շատ հետաքրքիր, ուջորի Յանա և շատ մեծ, Անահիտ Շաբազյան! Հրացի! Եթե ուզում ես, ու եթե դու երազում ես, օրերից մի օր հայտնի լինել ինձպես. Եթե ուզում ես, մարիկին կողամոսում ես, ֆոտոնի քեզ հայտնվել ամսագրի մեջ. Պետք է լավ երգել ու պարել ու սպացի, դպրոցում լինել գերազանցիկ. Sweet, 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 sweet baby, Եվ նանիզանի կողքից հանձնենք նվերը, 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 նվ